Ենթադրենք մենք ունենք հանձնարարություն գծել Y-ը հավասար է 1/3 X, ահա, հանած 2 ֆունկցիայի գրաֆիկը։ Այսպիսի գծային գրաֆիկ գծելու համար մենք պետք է իմանանք, որ յուրաքանչյուր գծային գրաֆիկ ունի Y-ը հավասար է MX գումարած B տեսքը, ահա, որտեղ M-ը գրաֆիկի թեքությունն է, իսկ B-ն Y-ների առանցքի հետ հատման կետը։ Ահա։ Որպեսզի համոզվեք, որ B-ն իսկապես Y-ների առանցքի հետ հատման կետն է, ուղղակի պետք է նկատեք, որ գրաֆիկի եւ Y-ների առանցքի հատման կետում X կոորդինատի արժեքը հավասար է 0-ի, եւ եթե մեր հավասարման մեջ X-ի փոխարեն տեղադրենք 0, MX-ը կհավասարվի 0-ի եւ Y-ը իսկապես հավասար կլինի B-ի, այսինքն հատման կետում Y կոորդինատը հավասար կլինի B-ի։ Վերադառնանք մեր գրաֆիկին, տեսնում ենք, որ M-ը հավասար է 1/3-ի եւ B-ն այս դեպքում հավասար է -2-ի, գրենք։ B-ն հավասար է -2-ի, ահա։ Ստացվում է, որ մեր գիծը հատում է Y-ների առանցքը -2 կետում։ Դա այստեղ նշենք։ Վերհիշենք նաև, թե ինչ էր ցույց տալիս թեքությունը, այսինքն M-ը այս դեպքում։ M-ը, այսինքն թեքությունը ցույց էր տալիս մեր գծի վրա մի կետից մյուսը շարժվելիս Y-ի փոփոխությունը բաժանած X-ի փոփոխությանը, այսինքն դելտա Y-ը, գրենք այստեղ, դելտա Y-ը բաժանած դելտա X-ի։ Նայելով M-ին, տեսնում ենք, որ X-ի 3 փոփոխության համար Y-ը փոփոխվում է 1-ով եւ նույն ուղղությամբ։ Դա նշանակում է, որ եթե մենք ուզում ենք նոր կետեր գտնել, որոնք պատկանում են մեր գծին, մենք ուղակի պետք է արդեն գոյություն ունեցող կետից X-ի արժեքը ամեն 3 միավոր աճացնելու համար պետք է Y-ի միավորը աճեցնենք 1 միավոր։ Այսինքն, եթե 3 վանդակ շարժվում ենք դեպի աճ, ապա 1 վանդակ պետք է շարժվենք դեպի վերև։ Ահա, եթե 6 վանդակ շարժվենք դեպի աճ, ապա 2 վանդակ պետք է շարժվենք դեպի վերև։ Եվ հակառակը նույնպես ճիշտ է։ Եթե 3 վանդակ շարժվենք դեպի ետ, 1 վանդակ պետք է շարժվենք դեպի ներքև։ Ահա, ստանում ենք 1 գծի վրա ընկած մի քանի կետեր։ Եվ հենց այս կետերով էլ կարող ենք գծել մեր գիծը։ Ահա, մեր գիծը կլինի այսպիսին։